Գույները խամրում են, կերպարները երբեք։ Կոջոյան ստուդիո, գույներից այն կողմ։ Գրաֆիկ դիզայն և տարածական մոդելավորում։ Հանդիպման վայրը Կոջոյան ստուդիո .com։ Բարև ձեզ, երկրի հարցը ծրագիրն է եթերում։ 1-2 ամիս առաջ, երբ խոսում էինք ներքաղաքական իրավիճակի և հնարավոր զարգացումների մասին, նշեցինք, թե սկսվել է մի ժամանակաշրջան, որ կարելի է բնութագրել որպես դիրքորոշումների հստակեցման, ճշգրտման, ժամանակաշրջան միավորումների և սահմանազատումների։ Այս գործընթացները, լինեն դրանք տեսանելի, թե խորքային և անտեսանելի, պիտի շարունակվեն մինչև առաջիկա ընտրությունները և ընտրությունների նախաշեմին ամեն ինչ շատ ավելի պարզ կլինի։ Իսկ մինչ այդ կարելի արձանագրել ազատ դեմոկրատների սահմանազատումը Հայ ազգային կոնգրեսից և հակառակ, սրան հակառակ ազգային ժողովրդավարների միավորվելու մասին տեղեկությունները։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովրդավարական դաշինք կուսակցության նախագահ Արշակ Սադոյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Սադոյան, հիմա տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ ԱԺՄ կուսակցությունից անջատված մյուս կուսակցությունները, ԱԺԴ, ԱԺԿ, ՀԺ-ն եւ այլն, նորից փորձեր են անում, քննարկում են միավորվելու խնդիրը։ Արդյոք ճիշտ են այս խոսակցությունները եւ արդյոք առաջիկայում նորից կոնկրետ դուք արդեն պիտի վերադառնաք, կարծում եմ հարգելի հեռուստադիտողներն ու ռադիո լսողներն էլ կարոտել են, ոչ եթերում կաք, ոչ ազգային ժողովում, իսկապես լուրջ են այս խոսակցությունները քննարկում նրա։ Իհարկե քննարկումներ լուրջ գնում են, իհարկե անձամբ ես նույնպես ցավում եմ, որ ռեալ հնարավորություններ չունեմ իմ սիրելի ռադիո լսողների, հեռուստադիտողներին դիմելու։ Բոլոր դեպքերում կա մի հատ լրջագույն խնդիր, որը առավելապես սուր ծագում է այս ընտրությունների նախաշեմին, դա այն է, որ ցավոք սրտի մեր քաղաքական դաշտում մեր քաղաքական գործիչների շատերի պատկերացումների այսպես ուղեղի ցալքերում բավական լուրջ բացակայում է ազգային ժողովրդավարության սկզբունքից բխող մոտեցումները, մոտեցումների հնարավորության գիտակցումը, առավել ևս բացակայում է պատկերացումն այն մասին, որ ինֆորմացիոն տեխնոլոգիական այս հեղափոխությունից հետո, երբ որ աշխարհը ինչ-որ իմաստով մի բուռ է դարձել, երբ որ հեռավորությունը բոլորովին նշանակություն չունի, ինչ լայն հնարավորություններ են բացվում մեր առջև ստեղծելու աշխարհով մեկ ազգակազմակերպություն, ուժ և տնտեսական, և քաղաքական, և ամեն տեսակետից դիմակայել մեր բոլոր մարտահրավերներին այս ուժի շնորհիվ, ստեղծել մի այնպիսի միասնություն, որ հնարավորություն կտա ոչ թե միայն հայաստանաբնակ 3 միլիոնով, այլ աշխարհով մեկ հայ 10 միլիոնանոց այսպես խմբով գնալ դուրս գալ մրցակցության և հաղթել շատ-շատ հարցերում։ Պարոն Սադոյան, եթե այդքան շատ կարևոր էին ազգային ժողովրդավարության այդ գաղափարախոսությունը, հիմնական գաղափարները, մոտեցումները և այլն, այն ժամանակ կար ազգային ժողովրդավարական միությունը, ահագին լավ ռեսուրս ուներ, ինչու փոշիացրեցիք, ինչու այսպես տարապաժանվեցիք, որ հիմա նորից միավորվելու կարիք է առաջանում։ Դե գիտեք ինչ, եթե այսպես ցավոք սրտի նորից արձանագրել, թե ինչքան է այսպես ասած գերշուկայական դարձել քաղաքական դաշտը Հայաստանի Հանրապետությունում, ինչքան այսպես ասած նյութական եւ այլն շահերը, կարիքները երբեմն ինչ դերակատարում են ունենում, նաեւ անձերի այսպես աչ կամ ները աչ կամ ձախ կողմ, ոչ թե աչության ձախության իմաստով հակվելու հնարավորությունները, եթե հիշում են, ովքեր հիշում են այդ պատմությունները մոտ 10 տարի առաջ հատեղ ունեցած, դա պայմանավորված էր առաջ երթին անձերի միջև տեղի ունեցող այսպես ասած ոչ ընդհանրություններով, պայմանավորված էր, թե ինչպես այսպես դարից դար ձգվող համագումարը, մեր ԱԺՄ համագումարը սկսվեց 2000 թվի
դեկտեմբերին, բայց վերջացավ 2001 թվի փետրվարին, եւ այդ դարից դարձավ համագումարի ժամանակ տեղի ունեցան պրոցեսներ, որոնք մի խմբի ՆԺՄ-ի տարբեր խմբերին ստիպեցին տարանջատվել անձերի միջև էր ամեն ինչ։ Հիմնականում կասեի անձերի միջև։ Հիմա անձերը այդ նույն անձերը չէ։ Ես ասեմ ավելին, նույնիսկ տարանջատվելուց հետո շատ ինձ համար ողջունելի էր, որ բոլոր տարանջատված բաները պահեցին գաղափարական հիմնական սկզբունքները, նույնիսկ անվանման այսպես հիմնական մասը, հա, այդ հասկանալի է, ԱԺՄ, ԱԺՏ, ԱԺԿ գաղափարական ընդհանրությունները մնացին, անձերի մեջ անձնական ներանձնային հարաբերությունները այս կամ այն կերպ կարգավորվեցին կամ կարգավորման հնարավորություն, եւ այսօր որևիցե խնդիր ես չեմ տեսնում, իսկապես հանուն մեր ժողովրդի ապագայի, առավել եւս հանուն նրա, որ երիտասարդ մեր սերունդը փորձի պատկերացնել, թե այս համաշխարհայնացման գլոբալիզացիայի պրոցեսների հետ կապված ինֆորմացիոն տեխնոլոգիան ինչ լայն հնարավորություններ կան մեր ժողովրդի առջև, եւ այս պատկերացումները տալու սրսկելու մեր ջայլությանը, որպիսի եթե մենք էլ վաղ մյուս օր գնալու լինենք, գոնե շարունակողներ լինեն այս գաղափարի կենսագործողներ, ես կարծում եմ խիստ հրատապե միգուցե մի քիչ ուշացրել ենք, բայց արդեն ժամանակն է իսկապես վերամիավորվել եւ կոլեկտիվ ջանքեր, նախկին ԱԺՄ-ականները, հա, այո, փորձում են միավորվել, փորձում եմ միավորվել առաջերթին գաղափարները համատեղ կենսագործելու, որովհետև այսպես ասում եմ, մի խելքը լավ է, երկուսը բան, մի խոսքով Պարոն Շադրյան, Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ է, չէ՞, նախկին ԱԺՄ-ական։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ժամանակին ԱԺՄ կուսակցության մեջ էր, բայց երբ որ գնաց բանկային, գիտեք, այնտեղ կուսակցական, եւ արդեն երկար տարիներ ԱԺՄ կուսակցության այսպես, ну, ռեալ անդամակցություն բան չունի, եւ կարծում եմ որևիցե, հա, դուք էլ ԱԺՄ կուսակցության ռեալ անդամություն արդեն 10 տարուց ավել է չունեք, բայց ելի նախին ԱԺՄ-ի քաղաքական կազմակերպության մեջ էինք, իսկ ինքը որպես բանկային աշխատող չէր կարող քաղաքական կազմակերպել։ Իսկ հիմա, քանի որ վարչապետը նաեւ քաղաքական դեմք է աշխում եւ կարող է, բայց կարծում եմ, քանի որ այսպես արդյունավետ էֆեկտիվ գաղափարները իրենց տեղն են բռնում բոլորի ուղեղներում, նամանավանդ եթե երկար պրոցեսն անցե, կարծում եմ գաղափարական տեսակետից մոտեցումների ես համարյա համոզված եմ, որ շատ-շատերը, ներառյալ նաև վարչապետը, զգալիորեն ընկալում են այդ հարցերի կարևորությունը։ Կոնկրետ վարչապետը որևէ մասնակցություն, որևէ ազդեցություն ունի այս գործընթացում։ Բնական է, ոչ, որովհետև վարչապետը նախ իրավունք չունի, երկրորդն էլ հետևյալն է, իրավունք ինչու չունի, թե որ ՉԱԺՄ կուսակցության անդամը ոչ ԱԺՏ-ը, ոչ ԱԺԿ, ոչ ԱԺՄ, եւ բնականաբար կուսակցության խնդիրները, կուսակցության հարցերը կուսակցություններն են լուծում, եւ նա իրավունք չունի, բայց ամենայն դեպս ես որևիցե ինֆորմացիա չունեմ այն մասին, որ իսկ ազգային ժողովրդավարական գաղափարներով, որ եթե ամեն ինչ հաջող ընթանա եւ ընդհանուր եզրերը գտնեք եւ միավորվեք, ո՞ր դաշտում է գործելու, իշխանամերձ թե ընտիմադիր։ Ես ճիշտ ասած, այնքան եմ մեկ-մեկ զարմանում, երբ որ ինձ շատերը այսպես ասում են, դե Պարոն Շադրյան, դուք այսպես մոնդիմադիր կեցված կունեիք ներեբանը, ասում եմ, խի հիմա փոխվել է, ասում են, չէ, ասում եմ, բայց ինչու՞ն է արծը, ուրեմ անդիմադիր թե իշխանամետ լինելը ամեն ինչ կախված է նրանից, իշխանության այսպես ղեկին կանգնածները ինչ գիծ են տանում, եթե իշխանության ղեկին կանգնածները, օրինակ ասենք, վեկալեն ասեն, ինչ իմաստ ունի աշխարհով մեկ ազգակազմակերպություն ստեղծել, ինչ իմաստ ունի այդ գաղափարներին հետամոտ, մենք դրան դեմ ենք, եւ ասենք, ենթադրենք, փորձեն Սփյուռքին նայել մի կտրվածքով, միայն այսպես ասած, որպես կթուկով կներեք այս խոսքը, այլ ոչ թե աշխարհով մեկ ամբողջություն ստեղծելու գաղափարները, եթե որևիցե մեկը փորձի հրապարակայնության անհրաժեշտությունը, ժողովրդավարության այսպես անհրաժեշտության դեմ գնալ,
Տեսեք, օրինակ, հիմա մեր կողմից մենք ստեղծել ենք հանրային կարծիքի շտեմարան, այսպես տեղեկատվական բազա, եւ այս շտեմարանում մենք փորձում ենք քայլեր ձեռնարկվել քաղաքականության մեջ զանգվածային մասնակցության։ Եթե զանգվածային մասնակցության դեմ որևէ այսպես լծակ իշխանական լծակներին տիրապետող ուժ փորձի հակառակվել, որպեսզի իրենց այսպես վլաստը չթուլանա, ես բնականն է դառնալու եմ դրա դեմ թունդ ընդդիմադիր։ Հասկանալի է, պարոն Սադյան, դուք հիմա խոսում եք գաղափարախոսությունից, հա, կոնկրետ ասենք ազգային ժողովրդավարությունից, եւ ասում եք, որ եթե իշխանությունները, իշխանության ղեկին կանգնածները նայած թե ինչպես կվերաբերեն մեր գաղափարներին, ըստ այդ մենք կլինենք ընդդիմադիր կամ իշխանություն, իշխանամետ կամ իշխանամերձ դաշտում, միջանկյալ, որովհետեւ բոլոր դեպքերում, հա, բայց Հայաստանում մի քիչ այլ է, ճիշտ է, դուք գաղափարներից ներեցեք, գաղափարներից, գաղափարախոսությունից խոսում եք, բայց նաեւ ձեր խոսի մեջ նշեցիք, թե Հայաստանում քաղաքական դաշտը նյութականացված է, հա, Գերշուկայական է, բազարային, ահ, բազարային, բազարային, շատ լավ, գերշուկայական եւ բազարային է, այսինքն սա հիմք է տալիս ենթադրելու, որ Հայաստանում ոչ թե քաղաքական կուսակցությունները, այլ այդ քաղաքական կուսակցությունները ավելի շատ հիշեցնում են աշխատանքի փորձաներ, որտեղ մի կողմում հավաքվում են մարդիկ, ովքեր աշխատանք ունեն ու այդ աշխատանքը կորցնելու ցանկություն չունեն, այն մյուս կողմում հավաքվում են մարդիկ, ովքեր աշխատանք չունեն եւ աշխատանք ունենալու ցանկություն ունեն։ Երբ որ ես կողմից էլ առաջարկ է լինում աշխատանքի, ընդունում են, ասենք ձեր ԱԺՄ նախկին կուսակցության հայտնի դեմքերը, բոլորը աշխատանքի առաջարկ ստացան եւ հիմա աշխատում են։ Ո՞վ է Շավաշ Քոչարյան փոխարտգործ նախարար, չի՞։ Բայց կուսակցությունը հազարավոր մարդիկ է։ Դուք հիմա հիմնական հրապարակային դեմքերը։ Շավաշ Քոչարյանն աշխատում է, Դավիթ Վարդանյանը աշխատեց։ Աշխատեց, հա, հիմա չի աշխատում, բայց այն ժամանակ առաջարկը որ եղավ, աշխատեց։ Այդպես էլի կարելի է շարունակել առաջի դեմքեր, երկրորդ դեմքեր։ Դուք էլ արդեն պաշտոն ունեք, իշքան գիտեն։ Չէ, եթե այդ պաշտոն ասելով հասկանում են այն, որ ազգային համագործակցության հիմնադրամը, որի ջատակովը տարի ու կես չարչարվելուց հետո վերջապես այդ հիմնադրամը գրանցվեց, եւ ես այդ հիմնադրամի գործադիր տնօրենն եմ։ Ահա Հայաստանի էկոնոմիկայի նախարարության ազգային համագործակցության հիմնադրամի գործադիր տնօրեն։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարության չէ։ Հայաստանի հանրապետության ներողություն, ոչ։ Հայաստանի հանրապետությունը մի կողմից, մյուս կողմից ազգային համագործակցություն հասարակական կազմակերպությունը, որի ղեկավարն եմ ես, համատեղ հիմնել են ազգային համագործակցություն հիմնադրամը իդեմս կառավարության, եւ կառավարությունը հանձնարարել է էկոնոմիկայի նախարարին ներկայացնել ընդհանուր այսպես գործադիր հարցերում բանը կառավարության շահերը։ Այստեղ էկոնոմիկայի նախարարության կողմից չի, ոչ էլ նրա շտատավորներում այդպես է նշվել, ես ինչ անեմ, ես ազգային համագործակցություն հիմնադրամը, նույնիսկ կառավարությունը իրավունք չունի հիմնադրամի, նա կարող է ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Լավ, ասացիս ինչ ես, ասացիս ինչ ես, որ եթե այս կուսակցականները, ովքեր հիմա մտածում են միավորվել եւ կախված իշխանությունների դիրքորոշումից լինել իշխանամերձ կամ ընդդիմադիր, ինչպես պիտի լինեն ընդդիմադիր, եթե մեկը փոխարտգործ նախարար է, մյուսը հիմնադրամի, թող որ կառավարության մասնակցությամբ հիմնադրամի գործադիր տնօրեն է, մյուսը ժամանակին պետական գույքն է կառավարել, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն ես ուզում եմ միաշտամ, կարող եք ավելացնել, ինչպես կարող է լինել, եթե Վազգեն Մանուկյանը հանրային խորհրդի անդամ է, հա, տեսեք, հիմա ես ուզում եմ ձեզ հարցնել, ինչպես կարող է քաղաքականության մասնակցել ենթադրենք ազգային ժողովի նախագահ, հանրապետության նախագահ, վարչապետը, քաղաքական հայեցողական պաշտոնների այսպես ասած ներկայացուցիչներ, հիմա ես ուզում եմ հարցնել ձեզ, այդ որտեղ է գրված, որ օրինակ ենթադրենք հիմնադրամի գործադիր տնօրենը իրավունք չունի քաղաքական դաշտում լինելու։ Բայց ով ասես, չեմ ասում իրավունք չունի քաղաքական դաշտում լինելու։ Ես ասում եմ, թե այդ պարագայում, երբ որ պետության մասնակցությամբ հիմնադրամ է ղեկավարում կամ երկրի արտգործ նախարարի տեղակալն է եւ այլն, ունի արդյոք հիմնադրամին թելադրանքներ ներկայացնելու։ Չունի։
Արտգործնախարարության աշխատակցի հարցը Շավարժ Քոչարյանի հարցը իսկապես լուրջ հարց է, որովհետև Շավարժ Քոչարյանը լինելով արտգործնախարարության փոխնախարար, բնական է նա պետք է իրականացնի ընդհանուր գիծը։ Հիմա եթե արժանավոր որոշես, որ ընդհանուր գիծը լավը չի, այդ դեպքում հարցը ծագում, իսկ ո՞նց է լինում, որ ենթադրենք, տարբեր ասենք, ես չգիտեմ, այդ բարգավաճը մի ժամանակ նաև հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչները, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ նախարարներ են լինում, այդ դեպքում հարցը ծագում, այդ կուսակցությունները մեկ են, չէ, այդ ժամանակ եթե ստեղծում է քաղաքական կոալիցիա, այսինքն իշխանության մաս են կազմում, նաև այդ պաշտոնները ձեր ասած նախարար եւ այլն զբաղեցնում են։ Հիմա դուք ասում եք, չի պատճառում ենք ընդդիմադիր լինենք, այդ դեպքում երբ որ հնարավոր մասնակիցներից մեկը ձեր միության փոխարտ գործնախարար է, մյուսը նախագահին կից հանրային խորհրդի նախագահ է, մյուսը հիմնադրամի տնօրեն է եւ այլն։ 12 թվականի մայիսյան ընտրություններից հետո այդ այսօրվա արշինով չափելը բավական դժվար է։ Երկրորդ խնդիրը, բայց հիմա դուք ընտրությունների եք պատրաստվում, չէ՞, եթե ամեն ինչ կա։ Հիմա օրինակ բոլորովին ինձ համար պարզ է, բարգավաճ Հայաստան կուսակցությունը եկող տարվա ընտրություններից հետո նորից լինելու է կոալիցիայի մեջ, որպես այսպես ասած կոալիցիոն միավորում, թե ոչ։ Ինձ համար պարզ է, օրինակ հայ հեղափոխական դաշնակցությունը, որ մի ժամանակ կոալիցիայի մեջ էր, հետո դուրս եկավ, հաջորդ ընտրություններից հետո եթե 6%-ի բարերը հաղթարեց, ի՞նչ իր քորոշում։ Եվ բնական է հիմա դնել այդ հարցը։ Չէ, խոսքը նախընտրական այդ շրջանի մասին է, որ դուք պիտի ներկայանաք, չէ՞։ Ոնց մենք ներկայանում ենք մեր գազափարներով։ Մենք ասում ենք, սա է ճիշտ, սա է լավ։ Որևիցե մեկը, եթե հանդարտ ով ուզում է լինի, ինչ պաշտոն ուզում է գրավի։ Եթե որևիցե մեկը կանգնեց, ասեց, մեզ այսպես զանգվածային ժողովրդավարություն պետք չի, մեզ պետք չի ազգակազմակերպություն ստեղծել աշխարհով մեկ, ես բնականը լինելու եմ նրան ընդդիմադիր, ինչ պաշտոն ուզում են գրավի, ինչ ուզում են անի։ Եվ այդ տեսակետից ես հիմնականից մտածեմ, բան գիտեք ինչ, ես չեմ մտածում, թե որևիցե մեկը պարտադրեմ, որ նա էլ նույն բառերն ասի նույն ձևով, բայց խնդիրը հետևյալն է, համոզմունքներ ունեցող մարդիկ ուզում են իրանց համոզմունքները առաջ մղեն, տեղ հասցնեն, ուզում են երիտասարդության մեջ իրանց գաղափարները հասցնեն, սրսկեն, որպեսզի այս ժողովուրդը ապագա ունենա, եւ հանդարտ ինչ-որ մարդիկ, որոնք բան չեն պատկերացնում քաղաքական դաշտում գաղափարներից, իսկապես չեն պատկերացնում, այս մարդիկ ասում են, բայց գերշուկայական քաղաքական հարաբերությունների դաշտում ո՞նց կարող եք դուք գաղափարներից խոսալ։ Բայց դուք եք ասում, չէ՞, որ քաղաքական դաշտը գերշուկայական է, եւ փորձը ցույց չի տալիս, որ ես ձեր ասած գերշուկայական հարաբերությունների մեջ շատ դեպքերում այդ գերշուկայականն է առաջին պլան մղվում եւ գաղափարները երկրորդ։ Հիմա դուք եկել եք պայքարելու այդ գերշուկայական հարաբերությունների մեջ։ Ուրեմն գերշուկայական հարաբերությունների մեջ քաղաքական դաշտում ես առաջ հերթին եմ պայքարել։ Եթե իշխանության ներկայացուցիչները գտնում են, որ Հայաստանը պետքա բազարային քաղաքականություն ունենա, ես նրանց դեմ եմ պայքարելու։ Չեն գտնում դա, ասում են, այլ ելք չկա, չի ստացվում դա, ախր ոնց անեն, մենք էլ ենք ուզում կոռուպցիա եւ այլն պայքարենք, բայց չի ստացվում, ասելու եմ, լավ, ճիշտ է, ես էլ եմ պատկերացնում ինչքան դժվար է։ Դրա դեմը օրինակ ասենք պայքարել, որ իրանց մոտ չի ստացվում, բայց ուզում են, բայց եթե չեն ուզում, ուզում են հակառակը, այդ դեպքում բնականա պետք է պայքարի։ Լավ, լավ, սա հասկացանք, իսկ այս քաղաքական այս գործընթացների մասին իշխանություն, հայազգային կոնգրես, երկխոսություն եւ այդ համատեքստում խոսքը գնում, թե մյուս ուժերը, արտախորհրդարանական հատկապես մյուս ուժերը լուսանցքից դուրս են մնալու եւ այլն եւ այլն, ոչինչ, ոչինչ չհասկանալ հումորային բաներին։ Իսկ ամենից ինձ համար այս երկխոսությունը ուղղակի այսպես գեղեցիկ հումոր է ծիծաղելու առիթ։ Արտահերթ ընտրություններ, երբ որ հերթականին չեն ասնում նախապատրաստել, մայիսի ընտրությունների համար հիմնականից պետք է լուրջ փորձեմ պայքարել, պատրաստվել, շտաբներ ստեղծել եւ այլն եւ այլն, եւ ազգային կոնգրեսի եւ մյուսներ։ Չէ, ես հաճախ մասին եմ ասել, թե մյուս ուժերը երկխոսություն, երկխոսություն անուն արտահերթ ընտրությունների ծիծաղել ախպեր հերթականն արեք։ Հարցս այն մասին էր, թե նաև այսպիսի տպավորություն կա, որ այս երկու ուժերը
երկխոսությամբ փորձում են Լուսանսկից դուրս թողնել հատկապես արտա խորհրդարանական մյուս ուժերին։ Իմ մոտ էլ երբեմն այդ տպավորությունը ստեղծվում է, առավել ևս, երբ որ ժամանակին ինձ հարցնում էին, դե կոնգրեսը այսպես հեղափոխությունն չի չեք միավորվում, ես ասում եմ դեռ 2007 թվի հոկտեմբեր-նոյեմբերին ես ասացի նրանց նպատակը ոչ թե իշխանության ասնելն է, ինչ որ հարցեր լուծելը, նրանց նպատակը ուղղակի անցյալի կեղտերից մաքրվելն է եւ արեստական, այսպես ասած, հեղափոխական լոզունգներով բաներով փորձելու են մաքրվել անցյալի կեղտերից, ինչը որ մեծ հաջողությամբ իրականացրեցին։ Եվ ես բոլորովին էլ չեմ կասկածում ու չեի մտածում, որը հնարավոր է, որ ենթադրենք այլ, այսպես ասած, գործընթացներ լինեին Հայաստանի Հանրապետությունում, բացի այն ինչ որ եղավ։ Եվ այժմամար հիմնական պայքարը գնալու էր նրա դեմ, ինչպես անել, որ ժառանգությունը դուրս թողնեն, ինչպես անել, որ այս մեկը հանգարձը ինչ որ հայտը չներկայացնեն, արմատական մոտեցումներ չլինեն։ Վերջի վերջը խեղճ մի քանի օքին գնացին, բռնվեցին, 7-8 ամիս նստեցին։ Հիմա էլ ամանչում են ասեն, ախր մենք ի՞նչ որտեղի նստեցին։ Եվ հիմա, քանի որ մի բան էլ պետք է ասվի, ասվում է արտահերթ ընտրություն։ Այ ի՞նչ արտահերթ, ի՞նչի մասին է խոսքը։ Գնացեք հերթականում հաղթեք, եթե կարա հաղթեք։ Երկխոսություն ի՞նչ է նշանակում երկխոսություն։ Բոլորս էլ բոլորի հետ խոսում ենք, երկխոսում ենք էլ, երրախոսում ենք էլ, քառախոսում ենք։ Իս պայմաններում իսկապես ծիծաղել է, բայց լավ է, դա չանդրադառնանք, որովհետև իսկապես կան գաղափարներ։ Տեսեք օրինակ, քաղաքական դաշտում, ուրեմն ազգային համագործակցության ցանց պորտալի շրջանակներում մենք ձևավորել ենք արդեն մտել է աշխատանքի մեջ հանրային կարծիքի շտեմարան տեղեկատվական բազա, որի մեջ սոցիոլոգի ԵՄ կայքում մենք հիմա անցկացնում ենք վարկանիշային ուսումնասիրություններ եւ քաղաքական գործիչների եւ մշակույթի արվեստի գործիչների եւ գործարար աշխարհի ներկայացուցիչների, գիտության, կրթության, մի խոսքով էլիտար։ Մենք այդ կայքում հատուկ տեղ ենք տվել, մոտ 2500 edge պետք է բացվի հեղինակավոր անձանց անհատական կարծիքների, օգտվելով առիթից, որ երկար բացակայությունից հետո իմ սիրելի ռադիո լսողներին, հեռուստատիտողներին նորից կարող են դիմել, դիմում եմ նաև Հայաստանի Հանրապետությունում դերակատարում ունեցող անձանց ներառյա գյուղապետերի, դիմում եմ խնդրանքով բացվել է սոցիոլոգի ԵՄ կայքում հեղինակավոր անձանց առանցին կարծիք էջ, որտեղ նրանք կարող են ներկայացնել իրենց պատկերացումները առաջադրված հարցերի մասին, իրենց կողմից կարող են առաջարկություններ ներկայացնել, իրենց օրագրերը պահել, իրենց մտորումներով կիսվել, իսկ նրանց էջ այցելողները կարող են իրենց հարցերը ուղղել նրան պատասխանների։ Այ օրինակ զանգվածային քաղաքականության մի հատ էլեմենտ։ Հակես խնդրում եմ ասեք, արդեն ժամանակը սպառվել է ու ավարտենք։ Ուրեմն հակիր հետևյալն է։ Ես կարծում եմ, պետք է լուրջ մասնակցություն ունենալ այս հարցերում մեր երիտասարդության հետ, օգտվելով առիթից նորից կոչ եմ անում գոնե քաղաքական կուսակցությունների իրենց անձանց բարկանիշային ուսումնասիրության ժամանակ իրենց կողմնակիցներին տեղյակ պահել, որովհետև բարկանիշային ինտերնետ հարցումը հավաստիության արժանը մեծ է լինում, երբ որ մասնակիցների քանակն է։ Եթե մի կողմը արհեստական մրեն բարձրացնում է, այն մյուսը, ուրեմն թող բոլորը մասնակցեն եւ նաեւ մի բան կպարզվի այս ընթացքում։ Համացանցի համակարգիչներ ինտերնետին տիրապետելու հետ կապված տվյալ կուսակցության, տվյալ քաղաքական գործիչի կողմնակիցների քանակն ինչքան է եւ ինչքան են նրանք երանդուն նվիրված, որպեսզի մասնակցեն իրենց վարկանիշային գնահատականներին։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Թեև այդ ինտերնետն էլ այս վերջերս անընդհատ մերկացնում է բոլորին։ Չէ, դեդ Վիկինիքսի պատմություններն ուրիշ է, բայց ապշոր ժամանակ չկա էլի։ Այսքանը երկրի հարցը ծրագիրներ եթերում, ես զրուցում էի ազգային ժողովրդավարական դաշինք կուսակցության նախագահ Արշակ Սադոյանի հետ։ Լավ մնացեք։ Գույները խամրում են, կերպարները երբեք։ Կոջոյան ստուդիո, գույներից այն կողմ։
գրաֆիկ դիզայն և տարածական մոդելավորում։ Հանդիպման վայրը koyoyanstudio.com